Ջորջան, բարև ձեզ։ Հիմա փորձելու եմ լայվ անել հենց այն թասի տարածքից, բոլորիս հայտնի, որտեղ որ գտնվում է նաև Շուռնուխ գյուղը։ Եթե կապը չընդհատվի, շատ լավ կլինի, միանգամից բոլորդ միասին ճամփեքը կտեսնեք ինչ է կատարվում ու տեղում կծանոթանանք։ Հիմա մի պահ այստեղ միտեղ կանգնենք, բանը հավաքվեն մեր ընկերներից, առայժմ կապը նորմալ է։ Ուրեմն ինչ ենք անում։ Հեսա մի րոպե, ուղիղ մի րոպե, համբեր ենք, թող հավաքվեն մեր ընկերները։ Ես հենց հիմա այդ ճանապարհի վրա եմ, համել ապակին մաքրենք, որպեսզի ավելի պարզ երևա ձեզ, այդ ընթացքում էլ հավաքվեն մեր դիտորդներից։ Նորմալ է, հա՞։ Ուրեմն Ժողովուրդ ջան, ես հիմա կթեքեմ կամերան ու դուք մնացածը կհասկանաք։ Ասեմ, ես Կապանի կողմից գալիս եմ դեպի Երևան։ Ահա, սա թասնա, բոլորիս հայտնի, այնտեղ արդեն Շուռնուխ գյուղնա, տեսնում եք, հիմա ես մի շրջադարձներ կանենք ու արդեն կլինենք տեղում։ Սա ցուցանակը Շուռնուխի, իրոպե, սա Շուռնուխի ցուցանակը, տեսանելի է, չէ՞։ Ահա, առաջանում ենք։ Ուրեմն ինչ որ նկարագրում եմ, նկարագրելու եմ Կապանից գալուց աջն ու ձախը, այսինքն Երևանից գալուց ճիշտ հակառակն է լինում։ Կապանից գալուց մեր ձախ կողմում այնա գյուղն է, այս ամբողջը հայկական տարածքն է, ուրեմն այս ճանապարհի աջ կողմում, որը եղել է Ադրբեջանի տարածքը, հեսա տեսեք, արդեն դուրս են գալիս։ Այստեղ 12 տուն է, 12 տուն է, որ մինչև ամսի 5-ը պիտի դուրս գան։ Ահա, այս 12 տների մասին է խոսքը, որ կառուցվել են գյուղի, այս իսկական Շուռնուխ գյուղն է, սա հետո է ավելացվել։ Այստեղ անգամ հին ապրողներից, սա այս ճանապարհի ներքևի մասն է, հեսա կասեմ հին ապրողներից ինչ են ասում, հասկանալի է։ Սա այն տներն են, որոնք Շուռնուխ գյուղի տարածքում երբեք չեն եղել, այստեղ տեսնում ենք ռուսական խաղաղապահները, արդեն հետևում տեսեք ադրբեջանցիների դրոշներ, չգիտեմ, երևաս մի րոպե, երևում է, հենա, հեսա փորձեմ մոտեցնել, ահա, սա ադրբեջանի դրոշը արդեն, մինչև ամսի 5-ը ժամանակ ատված, այստեղ արդեն ռուս խաղաղապահներն են։ Ահա, որ կողմը։ Հա, այս կողմում էլ կան ռուս խաղաղապահներ, մի րոպե, երևում է, չգիտեմ, մի րոպե։ Ահա, դուր, հիմա նկարագրենք իրավիճակը։ Հուսով եմ բոլորին հասկանալի էր, չէ, վերևում Շուռնուխն է, մեր իր հին ամեն ինչով Շուռնուխ գյուղն է, ներքևում արդեն մեզանից աջ, Կապանից գալուց, այն տներն են, որոնք այս տարիների ընթացքում են ավելացել, այս որ ասում ենք Շուռնուխը արդեն Թուրքինն է, այդ մոմենտն է, էլի։ Հիմի նայք, ժողովուրդ ջան, հասկացաք, չէ, արդեն վսյո, արդեն ճանապարհը այս բերևալներով իջացնելու է տանի որոտան, որոտանի կողմն եմ ցուցադրելու, չգիտեմ ինչքան ժամանակում կհասնենք որոտան, երևի մի 20 րոպե կեժամ, եւ մի 20 րոպե եթե կզրուցենք միասին, որոտանն էլ միանգամից կփորձենք նկարել, եթե ինտերնետ կապը թույլ տա։ Հիմի նայք, ժողովուրդ ջան, ինչա տեղի ունենում, նախ հարց ու փորձ արել ենք, շատ երիտասարդներ չեն հիշում ու իրենք ասում են, որ մեր մեծերը ասում են, որ հա, այդտեղ եղել են թուրքերի տներ, հիմա իրենց ասելով եմ ես ասում, այսինքն այդ 12 տունը, որ հիմա պիտի դատարկեն ու մինչև ամսի 5-ը ժամանակ է տված, դա գյուղի հին տարածքում չի եղել է ադրբեջանական տարածքում, այս ճանապարհը անցնում է ճիշտ սահմանագծով, այսինքն այդ կողմում կանգնելու են ներքևի մասում իրանց դիրքապահները, գյուղի վերևի մասով երևի հավանաբար մեր դիրքապահները, իսկ ճանապարհը արդեն ռուսական խաղաղապահներն են վերահսկելու, շատ հանգիստ անցնում դառնում ենք, ես արդեն երրորդ ճորրորդ անգամն եմ անցնում դառնում այստեղով, ոչ մի բան, անգամ մի անգամ էլ նախորդ անգամ գալուց
ես ես ներկևում տեսանք 4 զինվոր էին ադրբեջանցի վարձանում էին դեպի իրենց դիրքը։ Սա ինչ վերաբերվում է Շուրնուխի այդ հատվածին։ Հիմա բոլորիդ իմ կարծիքով հասկանալի է, չէ՞, ինչա տեղի ունենում։ Գյուղը իրա տեղում է, ներկևի հատվածը, որը որ է տարիների ընթացքում մեր նա եղել, այս տարիների ընթացքում ազատագրված տարածքները մենք ասում էինք, իսկ շատ Քոչարյաններ, Մոչարյաններ ասում էին օկուպացված տարածքներ, այս դիվանագիտության պարտությունը հենց այստեղից է սկսվում։ Այդ տարածքում թուրքեր են ապրել, հիմա այդ տարածքը ադրբեջանական է անգնում, ու բնականաբար պիտի այդ սահմանագիծը վերահաստատվի, դե այնտեղ արդեն ճանապարհի հետ կապված իմ կարծիքով այս ճանապարհի հետ կապված կլինեն դեռ դիվանագիտական հազարումի խոսք ու զրուցներ, բայց իրականությունը հենց սա է։ Այդ մի հատվածն է, որ այդքան մոտիկ ենք անցնում եւ իհարկե որոտանի հատվածը։ Հիմա ես Facebook-ով որ նայում եի, այս Շուրնուխի գյուղապետը մի քիչ շատ էր խառնվել իրար, դե բնական է, գյուղի բերանն է ոնց որ ընկնում, չնայած անհանգստանալու բաներ ես չեմ կարող ասեմ, որ նկատում եմ, ես էլ հենց կարծես այդ որ ասեն դա արի ապրի, կարող է եւ գամ ու ապրեմ բոլորի նաձու, որովհետեւ հիանալի բնությունը ամեն ինչ վերահսկվում է ու ավելի ապահով է շատ դեպքերում, քան որոշ այլ տեղեր։ Հիմա տեսեք ոնց է ստացվում, այս գյուղապետը անհանգստություն է հայտնում, ասում է մի քանի անգամ, այսինքն բանալես, բա այս պրոբլեմները ոնց է լինելու, չգիտեմ, հեսա անասունը փողոցը որ անցավ գնաց ընդեղ, էլ չենք կարողանալու հետ բերենք, ում թուրքին, մի խոսքով սենց հազար ու մի տեսակ հարցեր, այդ գյուղական կյանքը, իր արջևում դիրկապաններ են մնեն, մեջտեղում ճանապարհը, հասկանալի է, լավ, ընդունենք, որ հասկանալի է այս բաները, որ բարձրաձայնվա, բայց ես ունեմ իրան հիմա հարց, եղբայր, իսկ դու ի՞նչ ես առաջարկում, ասենք, հասկանում ենք այդ խնդիրները, հասկանում ենք, ես այսքան գնում ենք, գալիս ենք, մեր համար էլ սուրբ տարածքներ են, բայց այս պահին, եթե մենք վերադառնում ենք այն սահմաններին, որը որ նշված է, դու ի՞նչ ես առաջարկում, ցավդ տանեմ, այդ խնդիրները ո՞նց ես առաջարկում լուծել, պատերազմով այդ 12 տունը մնում է այնտեղ, հա, պատերազմ ենք անում նորից, նորից կոչվում ենք օկուպանտներ, հա, ինչ եք առաջարկում, անասունները, չգիտեմ այդ հարցը ոնց կլուծվի, այդ իմ կարծիքով խաղապաների միջոցով հանգիստ կարելի է այդ հարցերը լուծել ընթացքում, ընթացիկ հարցեր են, բայց անգամ չլուծվելու դեպքում, այո, ինքներդ գյուղապետ եք ու պիտի մտածեք ձեր գործունեությունով ինչպես կազմակերպել, նստեք մտածեք, խնդիրը ունեք, խնդիր, ինչ սովոր եք, որ վերևից են ամեն ինչը ասում, խնդիրը, հա, հասկանում ենք, իսկ դուք ինչ եք առաջարկում, ունեք այլ առաջարկներ, մտածեք ինչպես կարելի անել, հիմիկվանից բարեդրացական բաներ փորձեք, հարաբերություններ փորձեք հաստատել, նման դեպքերում հետագայում ավելի հեշտությամբ նման դեպքերը լուծելու համար, ինչու ոչ, բայց ամեն դեպքում, եթե խոսում ենք որպես պատմական տարածք, ես մեր ազատագրած տարածքները, որոնք որ հիմա մնաց Ադրբեջանին ու շարժվում ենք սովետական քարտեզով, եթե խոսում ենք պատմական Հայաստանի տարածքներից, կներեք, անձամբ ես չեմ պատրաստում սահմանապակել մեն Զանգելանի կամ Ուբատլուի շրջաններով կամ Քաշաթաղի շրջան, պատմական Հայաստանի մասին համար պետք է նախ եւ առաջ ապրել այդ Հայաստանով, հելա արևմտյան Հայաստանը ինչ մոռանում ենք, Արցախ աշխարհի ինչ մոռանում ենք, իհարկե պատմական Հայաստանի տարածքների հետ կապված սրտներս նեղվում է, ինֆակտի դուրն ենք արդեն հասել, բայց կողքից անընդհատ բստրալ դա էլ, օգտվելով նրանից, որ մարդիկ կարող է շատերը չմբռնեն կամ միանգամից խառնվեն իրար, մինչև տեղը գցենք, ժամանակ անցնի, սենց բաներից օգտվելով մի տենց անկապ բաներ արեք, իրոք ձեր գործողությունները անկապ գործողություններ են, ելեմ ասում, ինչ ենք պայմանավորվում, այս 12 տան համար, որը որ եղել է Ադրբեջանի տարածքում, որ դուք առանց թույլ տվության այդտեղ բերել տներ եք սարքել, սարքել եք, չէ՞, տներ, դե լավ եք արել, լավ, ասենք թե տենց էր ընդունված, դե Քաշաթաղում էլ լիքը տներ էին սարքել, այդ մարդիկ ինչ են անում, եթե ձեր գյուղից 12 տուն մնաց ընդեղ, ամբողջ Քաշաթաղը մնաց ընդեղ,
Գիտեք այնտեղ ինչ գյուղեր կային, ինչ հիանալի գյուղեր, մարդիկ 30 տարիով այդտեղ արդեն կյանք էին հիմնել, կյանք էին ստեղծում. Այդպես չի կարելի, էլի, այդպես չի կարելի մարդկանց անընդհատ սենց ներվի տակ պահել։ Էս էր, եթե սխալ եմ ցույց տվել ինչ-որ մի բան, հարգելի գյուղապետ, կխնդրեմ, որպեսզի անդրադառնաք իմ ցույց տվածին։ Ու ասեք, էլ ինչն է տված, որ ինձ չէին ասել, չէին տեղեկացրել։ 12 տուն, ամսի 5-ից բաց բան են անում, մնում են այդ կողմում։ Ճանապարհը, այո, այդպես է անցնում։ Ճանապարհը վերահսկվում է խաղաղապահների կողմից։ Մյուս կողմում, իսկ ճանապարհի ներքևի մասում արդեն ինչպես ցույց տվեցի, տեսակ, ադրբեջանցիներն են վերևում մերոնք։ Իմիջայլոց այդպեսի տեղը նաև հենց որոտանը դառնում, ուղղակի որոտանի հարցում։ Մի փոքր ավելի խիստ է ստեղ հարցադրումը, որովհետև ճանապարհը հենց ճանապարհը մի հատ հատված մնում է սովետական ադրբեջանի տարածքում։ Այս դեպքում ճանապարհը դառնում է, որ մերն է, ճանապարհը ադրբեջանը չի, ուղղակի ճանապարհը ասում է այդ եզրով, հենց սահմանի, սահմանագծի եզրով։ Պիտի ասեմ, որ ներքևի հատվածում էլ Կապանից դեպի Ձախեն, արդեն ներքին հանդի տարածքներում GPS այդ համակարգով արդեն որոշակիորեն, ու հիմնականում մեծամասամբ արդեն արել են սահմանագծումները, արդեն դասավորվում են տղերքը, դասավորվում են իրանց դիրքերում, ամրանում են, շինարարական լուրջ խնդիրներ կա, իհարկե նաև այդ մասով պիտի անկեղծության համար ասեմ, որ Կապանում ղեկավար մարմինները բավական մտահոգված են ու փորձում են ինչ-որ միջոցներ փորձել հայտնել, որպեսզի կարողանան գործողություններ անել, վստահ եմ, որ կստացվի իրենց մոտ, վստահ եմ նաև, որ կառավարությունը ընդհանուր առմամբ և ՊՆ-ն կփորձեն օգտակար լինել այդ գործողություններում, դո մենք էլ որպես քաղաքացի պատրաստ ենք օգտակար լինել, ինչ է եղել, որ մենակ թե ամեն ինչ լինի ազնիվ, իսկապես ազնիվ աշխատենք, որովհետև մեր ժողովուրդը արդեն էլ քուն դատար չունի, ես ինչ եք անում, չի կարելի անընդհատ ներվի տակ մնալ։ Էդ են էլ ինչ որ ցույց տվեցի, ինչ որ կա էդ էր, արդեն 4-րդ անգամ ենք անցնում դառնում այդտեղով, ես երևի մի 20 օրվա մեջ 100 անգամ շուրնուխը տվին Facebook-ով, տվին ճակերտներով, արդեն 4-րդ անգամ եմ անցնում դառնում, սենց էլի նույն ձևով, ոնց որ հենց նոր անցա տեսակ, ուզում եք կարող ենք մի հատ էլ պատտվել հետ դառնալ, ոնց բաներ կա, բայց հիմա վստահ լինենք, որ հիմա էլի ցույց տամ լավ ճանապարհները, էսի սա թասն է, մեր համար էս թասն ենք իշնում, շատերը ծանոթ են երևի էս բերևալներին, ինքը մի 40-ից ավել շրջադարձներ ունի, շրջադարձներ է պարունակում, այդքան այդ մենակ այդ հատվածներ, այստեղ արդեն մերն է, մերոնք են, այնտեղ լինում է, հանդիպում է ինչ-որ տեղեր, որ սենց գիտեք, որ սենց ոնց որ պուճախ մտած լինեն, էլի, բայց իրենց իրեք կողմից էլի մերոնք են, դե ես ինչ անեմ, որ սովետական սահմանները հենց գծված եղել, ինչ անենք, որ այս բոլշևիկների մնացորդները հնումել են իրանց սև գործը արել, խփել են մեր հերոսներին մեջքից, դավաճանել են մեր հերոսների գործունեությունը թիկունքից, 5-րդ շարասյուն են ստեղծած եղել, որ բոլորը զբաղված են եղել իրենց կյանքի գնով երկիր փրկելուն, երկրի փրկության համար կյանքը զոհելուն, իրանք ներսից դավաճանություններով ու քաղաքական չգիտես ինչերով էին զբաղված, ոնց որ հիմա, այ հենց դրա համար էլ իրանք կոչվում են 5-րդ շարասյուն, իսկ կոնկրետ 5-րդ շարասյուն նկարագրությունը որտեղից է գալիս, եթե չգիտեք, դա մի օր անպայման, նո այսօր երեկոյան եմ կփակեմ, այսօր երեկոյան ես լինելու եմ ուղիղ եթերում ու շատ կարևոր մի թեմա կա, որին անդրադառնալու եմ, բայց դա երեկոյան կամ 10-ին կամ 11-ին տեսնենք ինչպես կստացվի, որովհետև ոնց հասկացա, 5-րդ շարասյան պոչը բավականին ամուր տրորված է ու ինչ-որ արդեն լուրջ գործողություններ են ձեռնարկում իմ դեմ, իմ խոսքերի դեմ, ինչ-որ տեսնում ենք, հենց հիմա տեսնում ենք, ներքևում արդեն որոտանն է, ես կխնդրեմ մի փոքր էլ համբերեք, հեսա մի 2-3 րոպեից կհասնենք որոտանի հատված, աստվածտա, որպեսզի բանը ինտերնետը չկտրվի, ինտերնետ կապը,
որպեսզի կարողանանք դա այլ հասկանանք վերջնական կերպով, էլի։ Ու ամեն անգամ, հա, մի բան եմ ասեմ, ուրեմն ոչ մի սանտիմետր, ոչ մի սանտիմետր գոնե սովետական Հայաստանի քարտեզով, եթե գալիս ենք այս ամեն ինչը հիմքում դնում ենք այդ քարտեզը, վստահ եք ոչ մի սանտիմետր այս կողմ են կողմ չի գնում։ Ավելին տղերքը ինչ որս բաներ են բզբզում, բայց ընդհանուր առմամբ սանտիմետրի բարիբուն իմաստով սանտիմետրի ճշգրտությամբ սա վերադարձվում է իր տեղը, հասկանում եք։ Ու եթե մեկը ասում է, որ վայ, ես ինչը տունս մնաց այնտեղ, մնաց միայն նրա համար, որ այդ տունը այս 25 տարիների ընթացքում կառուցվել էր այնտեղ։ Ցավում ենք իհարկե, մարդիկ տուն են դրել, տեղ են դրել, տնտեսություն են դրել, վստահ լինելով, որ այդ տարածքները, մեր ազատագրած տարածքները կմնան մեզ, բայց այդ վստահությունն է, վստահության հետևից էլ պետք էր գնալ, պետք էր բանակ զինել, պետք էր ուժեղանալ, պետք էր դիվանագիտություն ուժեղացնել, որոնք որ ոչ մի բան չարեցին 25 տարի, բացարձակ ոչ մի բան, ու այսօր հասավ նրան, որ պատերազմի միջոցով, շատ վատ պատերազմի միջոցով, այո, այդ տունն ու տնտեսությունը ցավոք սրտի մնաց այն կողմում, հասկանում եք։ Երևի վերջին արդեն շրջադարձերն է, ստեղից արդեն երևում է Տաթև հեկը, որովհետև ինչ եմ այդ հեկը շեշտում, այդ հեկի մոտ հեկից այն է սկսվում, այն տարածքը, որը որ ճանապարհի հատված է հենց, այդի ամենա, այ հենց դա է ինձ համար ավելի ցավալի, չնայած հուսանք, որ դիվանագիտական հարցերը, այդ երկխոսությունները կբերեն նրան, որպեսզի այդ հարցը լուծի, որտեղ ճանապարհ, ասենք, չգիտեմ, բարդ է, էլի, բայց Շորնոխի տարածքը ամենահանգիստ այդ կողմից, որոտանի այդ մտած ավելի լավ վիճակմա, որովհետև ճանապարհը մեր կողմնա, մերնա, մենք որ գնում ենք, դա մեր ճանապարհն է, այսինքն եթե ադրբեջանցիները ուզենան օգտվեն այդ ճանապարհից, պիտի իրենք թույլ տվություն հասցնեն, բայց ճանապարհի ներքևով արդեն իրանցն է, հասկանում եք։ Իսկ որոտանի պարագայում հակառակ այդ հատվածը, հեսա ինչքան որ կգնանք, ես կցուցադրեմ, այդ հատվածը իրանցն է, էլի նույն սիստեմով, եթե նայում ենք, ուղղակի մենք ենք ճանապարհը մի քիչ ոնց որ ասած կադաստրով առաջ տվել երևի, կամ էլ չգիտեմ, կամ էլ այն ժամանակները տես խնդիր չի եղել երևի, չգիտեմ, հեսա ցույց կտամ այդ հատվածը, ասում ենք մի րոպեի չափ էլ համբերենք, ու ես կարող եմ անգամ կամերան թեքել ու արդեն կամերայի հետևից խոսել, այստեղ մեր ֆուրերն են, հանգիստ գնում են, գալիս են, ոչ մի տեղ թուրքը չի մտել, չի գրավել, հասկանում եք չէ, որ մենք մենակ չենք էլ, ես սարերի մեր, սա թասի հատվածն է, այ են ներքևում են արդեն հեկն է, հեսա կտեսնեք, այ ես ներքևում արդեն որոտանը երևում է, հեսա են հեկը, հեսա կհասնենք մի րոպե, մի րոպե շահագործեմ ձեր համբերությունը, սա էլի եմ կրկնում Կապանից վերադառնալու ճանապարհն է, էլի արդեն վերադառնում ենք տղերքի մոտից, դրա համար որոշեցինք, որ նաև վերադառնանք այս անգամ, մենակ թե Կապը ոնց որ թե թութուտու առաջ ձգում, տեսեք, հա, այս պահը նկարագրեմ, տեսեք, ուրեմն այստեղ գյուղն է ներքևում, այ են դիմացի բլուրին, մի րոպե, տեսնեմ կարող եմ մոտեցնել, ուրեմն տեսեք, այ ես դիմացի բլուրին խաչը երևի տեսնում եք, մի րոպե, սա խաչն է, խաչի կողքը դրոշկա, հենց կպած, երրագույն դրոշն է մեր հայկական, ուրեմն այստեղ դառնում է Հայաստանը, այս մեր հետևի մասը, կամերայի հետևը Հայաստանը, այն վերևի մասով էլի Հայաստանը, իրանք այս մի հատ հատված, այս որոտանի մոտով մի հատ հատված մխրճված են ոնց որ Հայաստանի մեջ, ու այդ մի 2 կիլոմետրը սենց այդպես մի հատ ցից բան է ստացվել, էլի դրա համար եմ ուզում գնանք, ու դրա համար եմ կարծում, որ դիվանագիտական բաներով ինչ որ կերպ դա նույնպես կհարթվի,
Հետի որոտանի աջ ու ձախ ափերն էին վերևի մասերը, որտեղ որ արդեն իսկ դրոշը եթե դրածա, այդեղ էլ բան չկա, էլի երկրորդ խոսալու կա, այդեղ տեղիք չկա։ Ուրեմն այս արդեն վերջին շրջադարձներ հասանք, չէ, նախավերջին։ Հասնում ենք Տաթևի հեքին։ Այստեղ հասնում ենք գյուղի միջով, խոտը բարձած, մարդիկ իրանց առօրյայով։ Տաթև հեքն արդեն։ Սրանք մեր մեքենաներն են։ Հեսա շատ հնարավոր է ճանապարհին այդ իրանց հատվածի կողմը տեսնենք նաև թուրք ադրբեջանցի բաներին, պագրանիշնիկներին, դիրքապահներին, բայց ամեն մեկը իր տեղում հանգիստ կանգնած է, իսկ կենտրոնում է ռուսական բանը։ Սա դեռ Հայաստանն է ստացվում։ Ուրեմն ահա գնացինք, մի պահ կապը կարծես թե կտրվեց ժողովուրդը։ Հեսա այստեղից հետևում մնաց Տաթևը, էլ այսքան ստեղից հիմա չեմ չեք տեսնի, չէ, կանգնել էինք մենք, որ տեսանք կապը թուլացել է։ Ահա, ոտով մարդը գալիս է, էսի կոչվում է իբր բան, էլի, ահա, մարդը իրա համար գնում է իրանց գյուղ։ Այս հատվածը առայժմ, մինչև այս վերևը, հիմա տեսեք ինչքան հատվածի մասին է խոսքը, այստեղից սկսենք, այստեղից սկսված, ներքևը մերևում, հա, դրանց դրոշը։ Չէ, հլը առաջոտ, առաջոտ։ Հա, չէ, հլը, հլը, այսի մենք ենք, հլը, հլը գնում ենք։ Նայեք, վաբշե, ընդեղ մի կիլոմետր էլ երևի չի այդ տարասկը, որը որ մնում է իրանց սահմանագծով, էլի։ Ժողովրդ, խնդրեմ ինձ նամակներ քիչ ուղարկեք, որպեսզի բանը կապի խնդիր չունենանք, կարողանանք ամբողջը նկարահանել։ Այ հենա, արջևում ռուսական պոստն է, տեսեք։ Հենց քիպ կողքը իրանք են լինելու, ես կարող եմ կամերան մի քիչ այլ կերպ պահեմ, ներողություն խնդրեմ ձեզ, որպեսզի շատ աչքի չընկնենք։ Սա ռուսական, այստեղից սկսվում է, տեսեք, սա ռուսական դիրքն է, սա արդեն ադրբեջանցիներն են, իրար կողք կանգնած, այ հեն են իրանք, հլը, հեն են, լավ, անցան բարակ, ես էլ Ադրբեջան, վելքում թու Ադրբեջան է։ Ուրեմն, այ այստեղից, հասկացաք, չէ, ժողովուրդ ջան, այն վերևի մասը մերոնք, հեսա լավ, մի հատ էսի անցնենք, տեսեք դուք ճանապարհը, ինչքան ճանապարհի մասին է խոսքը, հետո նորից կպտտեմ կամերան ու էլի կնկարագրեմ, տեսեք, այդտեղից, այդ դրոշները, որ տեսակ, այս ճանապարհ հատվածը ընկնում է իրանց բանի տակ, ոնց որ էլի արդեն, բայց էլի հանգիստ գնում գարցենք, ոչ մեկ ոչ մեկի բանի տեղ չի դնում, միջև տեսնենք ինչ է ստացվում, ռուս խաղապարներն էլ կանգնած արանքում, հիմա բարձրանանք վերև, բայց այս ամեն ինչը էլի եմ ասում, սովետական ժամանակ, տեսեք, այն հնուս մնացած տներն են, որ տենց էլ ոչ ոք չսարկեց, այսքան այդ ապրել են ադրբեջանցիները այդ մասում, այդ տարածքում, այսինքն ինչ որ բազաբան չենք էլի հորինում, այն ներքևում պիտի որ իրանց դրանց դրոշը ներանել են, այս ներքևում անցյալ անգամ իրանց դրոշներ դրած, այս ներքևում անցյալ գալուցս իրանց դրոշներ դրած, հիմա հանել են, եթե հանել են, ժողովուրդ ջան, կներեք, այդտեղ կապը ընդհատվում է, ուրեմն հանգարճ չեմ մտածեք, գերի չեմ ընկել, ուղղակի կապը ընդհատվում է, ուրեմն տեսեք ինչ է ստացվում, այդ ճանապարհը նենց է գնում, որ ոչ թե իրանք վերահսկելու են, պոստեր են դնելու ճամփի վրա, այլ սենց պերևալները, որ սենց ճշտում ենք, մի պահ հայտնվում ենք Ադրբեջանում ու դուրս են գալիս, այդ որ ասում եմ, որ օտան այդ կիլոմետր ու կես 2 կիլոմետրանոց ճանապարհը, այդտեղ էլ ամբողջը չի այդ 2 կիլոմետրը, որ իրանց բանի տակ է, վերահսկողության տակ, այսպես մի պահ մտնում, դուրս է գալիս, 2-3 տեղ կարծեմ մտնես, մի հատ սենց բան է, էլի, ու այստեղ գալիս ենք, արդեն ուղղակի այնտեղ ինտերնետը չէր բռնում, ես չէի կարող ոչ մի բան անել, էլի, գալիս ենք, ես մի հակառակ կողմից եմ արդեն նկարում, այս լեռը տենում ենք, այդ ծակն է, այն թունելի նման, որ միջով անցնում ենք, ով եղել է այս կողմերում գիտի, այդտեղից հենց անցնում ենք իրանց մայթի վրա,
իրանք այստեղ հիմա մերոնք են, նա կրաններով, իրանք համար գործ են անում այս կողմը։ Ջան, բայց այդտեղ չկան կանգնած մարդիկ։ Դե էտրանից այն կողմ արդեն քանի որ իրանք հողերն է, ոչ չլինելու բան չլինելու։ Մարդիկ գրել դրել են իրանքը։ Հիմա ի՞նչ անեն։ Տներ կան, ու պարզ հասկացվում է մի խոսքով, որ շատ վաղուցվա ու թուրքի տներ են եղել։ Մի խոսքով էս է եղածը, ինչ որ են մեր պատկեր, այն չի ինչ որ մեզ Երևանում փորձում են պատկերացնել, նրան սնել այդ ստերով կամ ներվով, չգիտեմ ինչով։ Երևի թե հասկացակ մնացածը արդեն հանգիստ գալիս է այստեղից, էլ всё, էլ ոչ մի տեղ ինչ որ տես խնդիր, ոչ մի բան չկա։ Դե շնորհակալություն դիտումների համար, շնորհակալություն բոլորիդ հարգելիներս, այսօր երեկոյան կամ ուղիղ ժամը 10-ին կամ ուղիղ ժամը 11-ին դարձյալ կմտնեմ ուղիղ եթեր, այս ամբողջը նախ մի հատ կամփոփենք իմ կապանի այցը դեպի Շիկահող ու ներքին հանդ, այդ տարածքները, մեր տղերքին այցելությունը, տրամադրությունները, այնտեղ սահմանագծային աշխատանքները եւ իհարկե ամենավերջում մի գեղեցիկ անակնկալ լուր նորություն, բոթ, այսպես ասեմ, դատարանում գործ ունենք։ Որոշել են արդեն հետս օրենքով աշխատել։ Մի խոսքով որոշակիորեն կարելի է դա հաղթանակ որպես գրանցել, էլի, բայց ասեմ, որ սպառնալիքներն էլ մի քիչ շատանում են։ Էդել, ոչինչ, դե ինչ կանեք, ես ա մեր երկրում էլ, ես էլ մեր տղերք էին արդեն նստեղ կանգնած։ Դե առայժմ երեկոյան կհանդիպենք, շնորհակալություն բոլորիդ։